Ալիքներին նոր, բազմազան եւ ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Արգելի պարոն նախագահ, արգելի գործընկերներ, տիկնակ եւ պարոնայք, միանում եմ հարգարժան Մուստաֆա Շենթոփի խոսքերին, երեկ Բելգրադում ողբերգություն է տեղի ունեցել, ցավակցում եմ իմ սերբ գործընկերոջը եւ կրկին զորակցություն եմ հայտնում Թուրքիայի կառավարությանը եւ ժողովրդին փետրվարի 6-ի ավերիչ երկրաշարժի ժամանակ տասնյակ հազարավոր մարդկային կորուստների համար։ Հայաստանում շատ լավ գիտեն, թե ինչ է երկրաշարժը եւ մեր երկիրը առաջինների շարքում արձագանքեց արհավիրքին։ Չափազանց դրական է, որ մարդասիրական բեռը Հայաստանից Թուրքիա անցավ ցամաքային սահմանով մինչ այդ 30 տարի փակ մարգարայի կամրջով։ Նախորդ տարվանից Հայաստան եւ Թուրքիան հարաբերությունների կարգավորման գործընթաց են սկսել, որի շրջանակներում հաջողվել է արձանագրել որոշակի ձեռքբերումներ, բայց եւ չլուծված խնդիրներն առայժմ շատ են։ Հույս ունենք, որ մոտ ապագայում ցամաքային սահմանով հնարավոր կլինի ոչ միայն մարդասիրական բեռներ անցկացնել, այլ այն բացել միջազգային երթևեկության եւ առևտրի համար։ Գագաթաժողովի հարգելի մասնակիցներ, 30 տարի առաջ մեր երկրների խորհրդարանները հանձն առան իրականացնելու իրենց ժողովուրդների հույսերն ու ակնկալիքները եւ հաստատեցին իրենց վճռականություն օգտվելու բոլոր հնարավորություններից տարածաշրջանի երկրների միջև տարբեր ոլորտներում եւ մակարդակներում համագործակցությունը ընդլայնելու համար։ Այսօր էլ այդ ակնկալիքները մնում են նույնքան արդիական։ Որպես կազմակերպության հիմնադիր անդամ, Հայաստանը վերահաստատում է իր հանձնառությունը վեաժողովի ներուժի լիարժեք օգտագործմանը տարածաշրջանային տնտեսական համագործակցությանը խթանելու եւ կանոնադրական նպատակները արդյունավետ իրականացնելու համար։ Հայաստանը կարևորում է Սևծովյան տնտեսական համաժողովի եւ խորհրդարանական վեաժողովի միջև ավելի սերտ համակարգումը, ինչը կնպաստի նրանց միջև ավելի ամուր փոխգործակցության կառուցմանը։ Հաշվի առնելով վեաժողովի մշտական կոմիտեի եւ բարձրաստիճան պաշտոնյաների կոմիտեների միջև համատեղ հանդիպումների անցկացման անցյալի փորձը, մենք կարծում ենք, որ վաղուց արդեն պետք էր վերսկսել նման հանդիպումները հանգամանորեն քննարկելու սեղանի դրված բոլոր խնդիրները։ Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեաժողովը մեր համոզմամբ պետք է շարունակի գործադրել իր հետագա ջանքերը ապաքաղաքական, կառուցողական եւ համապարփակ կերպով, հիմնված ինքնիշխան հավասարության սկզբունքի վրա տարածաշրջանային համագործակցությունը կարող է զգալիորեն շահել խորհրդարանական համագործակցությունից։ Կարևոր ենք համարում, որպեսզի ՍՑՏՀ ԽՎ-ի եւ ընդհանրապես ՍՑՏՀ-ի գործունեությունը ներդաշնակցվի գլոբալ հատկապես ՄԱԿ-ի 2030-ի կայուն զարգացման օրակարգի հետ։ Հայաստանը հավատարիմ է մնում այս կազմակերպության հրճակած նպատակներին։ Չնայած բազմաթիվ մարտահրավերներին, Հայաստանի ժողովուրդը հստակ եւ բարձրաձայն վերահաստատել է իր վճռականությունը ամրապնդելու հարգանքը մարդու իրավունքների, օրենքի գերակայության, տնտեսական եւ սոցիալական կյանքում հավասար հնարավորությունների նկատմամբ։ Հարգելի գործընկերներ, Սևծովյան տնտեսական համագործակցության տարածաշրջանում մենք շարունակում ենք բախվել անվտանգության լուրջ մարտահրավերների։ Լեռնային Ղարաբաղում 2020 թվականի աշնանը տեղի ունեցած 44-օրյա պատերազմը, Ուկրաինայում շարունակվող պատերազմը լուրջ աշխարհակահաղաղական հետևանքներ ունեն ընդհանուր անվտանգության ճարտարապետության համար։ 2021 թվականին, այնուհետև 2022 թվականին սեպտեմբերին, Ադրբեջանը ձեռնարկեց հերթական չհրահրված ռազմական ագրեսիան Հայաստանի արևելյան եւ հարև-արևելյան սահմանների երկայնքով, ներխուժելով եւ գրավելով մեր ինքնիշխան տարածքները։ Այս պահին արդեն շուրջ 5 ամիսը Ադրբեջանը կոպտորեն խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության դրույթները, արգելափակել է Ռուսաստանի Դաշնության խաղապահների պատասխանատվության հատվածում գտնվող Լաչինի միջանցքը, Լեռնային Ղարաբաղի կյանքի միակ ճանապարհը, ինչը հանգեցրել է
հումանիտար ճգնաժամի։ Ապրիլի 23-ին Ադրբեջանը անունական անցակետ է տեղադրել Լաչինի Միջանցքի սկզբնամասում։ Չնայած ադրբեջանական կողմը պնդում է, որ Միջանցքը բաց է, այն փաստացի շարունակում է փակ մնալ ազատ երթևեկության համար։ Ճգնաժամը ունեցել է լայն միջազգային արձագանք։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը Լաչինի Միջանցքի ապաշրջափակման վերաբերյալ որոշումներ են կայացել, որոնք արհամարվել են պաշտոնական Բաքվի կողմից։ Պատերազմի ավարտից անցել է 2.5 տարի, իսկ Ադրբեջանը առ այսօր առնվազն 33 ռազմագերի է պատանդ պահում։ Հայաստանի դեմ ագրեսիայի գիրառումից ստեղծվող իրավիճակը չի կարող հիմք դառնալ կայուն տևական խաղաղության համար։ Հայաստանն իր արտաքին քաղաքականության մեջ վերահաստատել է բարեդրացական հարաբերությունների և փոխշահավետ համագործակցության սկզբունքները։ Մենք տարածքային պահանջներ չունենք մեր հարևանների նկատմամբ և ակնկալում ենք, որ մեր հարևանները նույնպես կարաշնորթվեն այս սկզբունքով։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած քարակողմ հանդիպման ժամանակ Ֆրանսիայի նախագահի և Եվրոպայի խորհրդի նախագահի մասնակցությամբ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները հաստատել են իրենց հանձնարարությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը և 1991 թվականի Ալմաթայի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերին էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Գործընկերներ, այս օրերին Վաշինգտոնում Միացյալ Նահանգների պետ քարտուղարի նախաձեռնությամբ ընթանում է Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների պատվիրակությունների բանակցությունները։ Քննարկման առարկա են տարածաշրջանում ստեղծված անվտանգային իրավիճակը, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացային վերաբերող հարցերը։ Կարծում եմ, սա դրական զարգացում է, և ես հաջողություն եմ մաղթում դիվանագետներին։ Հակամարտությունները պետք է կարգավորվեն խաղաղ ճանապարհով։ Մենք համոզված ենք, որ տարածաշրջանային տնտեսական համագործակցությունը կարող է նպաստել խաղաղության կայունության և մարդկանց բարեկամությունն ամրապնդմանը, ինչպես ամրագրված է ՍՑՏՀ կանոնադրությամբ և խորհրդարանական վեհաժողովի համապատասխան կանոնադրական փաստաթղթերով։ 2021 և 2022 թվականներին Հայաստանի տնտեսությունը կայուն աճ արձանագրեց, նախորդ տարի այն կազմել էր ավելի քան 14%, իսկ մեր կազմակերպության անդամ մի քանի երկրների հետ առևտրաշրջանառությունը զգալի աշխուժացավ։ Մեր տնտեսությունը շարունակում է լավ արդյունքներ ցույց տալ շնորհիվ առողջ մակրոտնտեսական քաղաքականության և տնտեսական զարգացման վրա ազդող օրենսդրական բարեփոխումների։ Մենք նաև ձեռնամուխ ենք եղել էական բարեփոխումների, որոնք ուղղված են կոռուպցիայի նվազեցմանը և թափանցիկության բարձրացմանը։ Որպես դեպիցով ելք չունեցող զարգացող երկիր, Հայաստանը կրկին ընդգծում է տրանսպորտային բոլոր միջոցներով դեպիցով անարգել մուտքի կարևորությունը, ինչպես նաև արժևորում է տարածաշրջանային կապի և կայուն տրանսպորտային համակարգերի զարգացումը։ Հայաստանը պատրաստ է շարունակել հաղորդակցությունների ապաշրջափակումը ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և ազգերի օրենսդրության լիարժեք հարգման սկզբունքի հիման վրա։ Միջազգային արագ փոփոխվող միջավայրում Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովը պետք է լինի տարածաշրջանային շարժիչ ուժ։ Միայն այն դեպքում, երբ մենք խորհրդարանականներս մեկտեղենք մեր ջանքերը, կկարողանանք հաղթահարել ընդհանուր մարտահրավերները և օգտվել ընդհանուր հնարավորություններից։ Եկեք օգտագործենք այս հոբելյանական տարեդարձը անդրադառնալու անցած 3 տասնամյակների դասերին և վերահաստատենք մեր հանձնարությունը, առաջ մղելու կազմակերպությունը։ Եզրափակելով խոսքս, շնորհավորում եմ Ուկրաինային, ՍՑՏՀ ԽՎ-ի առաջիկա նախագահությունը ստանձնելու կապակցությամբ և հաջողություն մաղթում իրենց ձեռնարկներում։ Շնորհակալություն ընդունող երկրին հյուրընկալության համար։